Վարդակին Կորդոս նախարարությունը բարձրապանեց Հալեբեն Հայաստանի հյուպատոսի հերանալու հանգամանքները։ Դամասկոսի մեջ Հայաստանի դեսպանատունը կշարունակի իր գործունեությունը արդագարգ դրությամբ։ Հալեբի մեջ Հայաստանի գլխավոր հյուպատոսը Սուրյո Արդակին Կորդոս նախարարությունն նոյեմբեր 26-ին լիազորակրերը ստանալու նպատակով մեկնաձեռ Դամասկոս հաջորդիվ չգրծավ վերադառնալ Հալեբ և աշխատանքը կշարունակի Դամասկոսեն։ Իրավիճակի հետագա զարգացումներով կապված Արդակին Կորդոս նախարարությունը պիտի գայացնի համապատասխան որոշումներ, նշած է Արդակին Կորդոս նախարարության խոսնակ Աննի Բադալյան, և ավելացուցած, որ Սուրյո մեջ Հայաստանի ցիվանագիտական ծառայության մարմիններում միջոցով Հայաստանի Արդակին Կորդոս նախարարությունը կհետևի իրադարձությունների զարգացմամբ։ Իրանի արդակին Կորդոս նախարար Աբաս Արագչին երկու շաբթի առավոտյան Անկարա ժամանեց Սուրյացի Փարսաստիճան պաշտոնյաներուն հետ հանդիպում են հետո։ Նախադեսված է, որ Արագչին հանդիպի Թուրք Փարսաստիճան պաշտոնյաներուն հետ քննարկելու Սուրյո մեջ վերջին զարգացումները։ Իրանի արդակին Կորդոս նախարարը Գիրագի Գեսորին Դամասկոսի մեջ բանակցություններ վարեց Սուրյո նախագահ Բաշար Ասադին հետ։ Նախագահ Բաշար Ասադի հետ հանդիպում են հետո լրակողներուն հետ զրույցին Աբաս Արագչին ասաց է, բնական է, որ պայմանները բարդ են, բայց Սուրյո նախագահի խիզախությունն ու ոգին ինդիացմունքի արժանի էին։ ԱՊԵԿ-ի խմբավորումները կգարձեն, որ նոր տարաշրջան է և անոնք կրնան կորձունեություն ծավալել, սակայն անոնց թիմագայելու են, լրակրողներուն ասած է իրանցի Բարձրաստիճան Թիվանակեդը։ Վերջին դեղեկություններում համացայն Սուրյացի աբստամբները գրաված են Հալեբը և շարունակած իրենց առաջխաղացումը դեպի հարավ։ Սուրյո հակագարավարական զինյալ խմբավորումները ամբողջությամբ գրավեցին Հալեբ քաղաքը, այս մասին հայտնեց Սուրյո խորհրդարանի հայացքի պատգամավոր Մարիա Կապրիելյան, անդրադառնալով հակագարավարական զինված խմբավորումներուն, Հալեբ ներխուժում են հետո ստեղծված իրավիճակին։ Ափսոս, որ զինյալ խմբավորումները ամբողջ քաղաքը գրավեցին նոյեմբեր 29-ի ժամը 17-ին վարգյաներ ընթացքին, վաճառատուներն ու խանութները փակվեցան, մարտիկ դեպի մայրաքաղաք և Ձովեզերյա շրջաններ մեկնեցան, ճանապարհը այնքան ձեռնաբերնված էր, որ 4 ժամվան ճամփան 30 ժամ երկարեցավ, մանրամասնեց Սուրյա հայ պատգամավորը։ Անոր խոսքով պարբերաբար ինչպես գրագոցներ, այնպես էլ հրցիրագոծություններ տեղի ունենան և գիշխե ընդհանուր անորոշություն։ Օրինական իշխանությունը դադարգած է բոլոր կետրոնները, ընդդիմությունն է քաղաքի ներառյալ հայկական թաղամասերու դերը, ընդգծած է Մարիա Կապրիելյան։ Պատգամավորին փնորոշմամբ ներկայիս հիմնական խնդիրը հաց ապահովելու հարցն է, քանի որ հացի մեծաթիվ արդատրամասեր չեն գործեր։ Լավ է, որ հայոց թեմի ազգային առաջնորդարանը գշարունակե համայնքի ընդդիրությունը ունել, առայժմ այս եկացությունը եզրափակած է Սուրյո խորհրդարանի հայացքի պատգամավոր Մարիա Կապրիելյան։ Ատկի առաջ Հալեբի կանցասար բարբերական հաղորդեց, որ Հալեբեն Սելեմի ճանապարհին Թիբուգահարի մգրագոցեն զոհված է Հալեբահայ Երվանդ Արսլանյանը, Սուրյական Հայատ Տահրիրշամ Սուննի արմադական խմբավորման զինյալները Հալեբի վրա հարձակումը սկսած է նոյեմբեր 27-ին, այն խոշորակույնն է 2020 թվականին ի վեր, երբ կողմերը պայմանավորվեցան դադրեցնել գրագը Ռուսաստանի և Թուրքիո միջնորդությամբ։ Թիֆլիսի մեջ հադուկ ճոգադայինները ցուցարարները դուրս մղած են Ռուստավելի Բողոդայեն։ Հադուկ նշանակության ճոգադը ամբողջ գիշեր փակ պահեց Ռուստավելի Բողոդան, թույլ չտալով ցուցարարներուն վերադառնալ խորհրդարանի դարած։ Ուրգեգես գիշերի մոտ անվտանգության ուժերը զանոնք դուրս հանած են։ Արավոտյան իրավաբանները սկսած են մնացած ցուցարարները հրել դեպի Ռուստավելի մետրոյի գայարան, ուժային ներգողմեն քանի մհոքի պերմանիան տարգված է։ Վրաստանի խորհրդարանին կով արդեն 4-րդ օրն է, որ բողոքի ցույցեր կընթանան, պատճառը Վրաստանի վարչապետ Իրակլի Քոբախիձեի հայտարարությունն է։ Ան ասաց էր, որ Վրաստանը կհրաժարի Եվրամիության անդամակցելու բանակցություններին մինչև 2028 թվական և կսարեցնի Եվրամիության հետ բոլոր համատեղ ծրագիրները։ Վրաստանի վարչապետ Իրակլի Քոբախիձեն վերահաստատեց, թե դեկտեմբեր 14-ին երկրի խորհրդարանը նախագահ պիտի ընտրի։ Արդեն նշանակված է 12 նախարար, սակայն կորձող նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, որուն լիազորություններով ժամկետը կլարանա դեկտեմբեր 16-ին, հայտարարեց, որ չի պատրաստվի վարարնել իր իրավակիրը։ Քոբախիձեն շեշտած է, Զուրաբիշվիլին պետք է իր ժամկետի ավարտին լքե նախագահական նստավայր։ Ամերիկայի նախագահ Ջո Բայդենը ներում շնորհեց իր որդվույն Հանթեր Բայդենին, որը կմեղածրվի հարգային հանցագործություններով և զենքի մասին օրենքի խախտումներու համար։ Բայդենի համապատասխան հայտարարությունը տարածեց Սպիտակ տան մամլոյցարայությունը։ Ջո Բայդենը բազմիցս ասաց, որ իր որդվույն ոչ մեկ գործովներում կշնորհե և պիտի շարունակի հարգել թատական գործընթացը։ Իսկ Ամերիկայի ընդդրված նախագահ Դոնալդ Թրամփ Ամերիկայի նախագահ Ջո Բայդենի որոշումը ներում շնորհելու իր որդվույն Հանթեր Բայդենին անվանեց չարաշահումբ և արտարադատության կանոնների խախտում։ Այս մասին Թրամփ գրած է իր Truth Social ընկերային հարթակի վրա։ Ցեզի հետ Աննի Զեյթունցյան։